Խոսքը են մինը ղորտ կնի, մինը սոտ։ Մին թակավեր դյուսյակյան յուրան երգիրը շորկյամ, հազար ու մին խոսքը ասկանում, լավ ու պիս պեներն նաղլանում։ Հու վեր մինյան մին պիս պեն արասըմ, են պիս պեն ընողեն գլոխը դեստի կտրել արտամ։ Սաղ երգիրն է թակավերը արնավ ծասկմա։ Մինոր էլ յուրան մարդությունը հետ վեր շորերը պուխած դյուսյակյամ յուրան երգիրը շորկյալի, տասնումա վեր մարդիկ ըստղնդը խոսումն թա մեր էս թակավերը հինչասկացալ։ Մը հետել մի մեծ մարդուցեն ատամ ասըմ, ահլիվուր, դողուր նաստե, թակավերը էս լող դյուզյանըմ թա չէ։ Էդ հլիվուրն էլ ասմա, կեշչինե չումչում, գյդում չում թա հուվս, հինչս, վեր գլող սել կտրես, դյուզի պիտի ասեմ, սաթա ես թակավերնըմ, էս հլիվուրն ասմա, ոզումս ինձ սպան է, հինչ ոզումս արա, ես լող դյուզնմ ասմ, ամեն մարդու ըսացի հվատմս, մինը ղորթը ասմ, մինը սոտ, ամենաշատը սոտն ասմ, պիտի հազար հետ մտածես, լավ տնտղես, քու մարդուցդն հետ մսլհատ հանես, տսնաս վեր խոսկնի սոտ, վերը ղորթ, նոր էդ լող անես։ Թակավերը յետատարնամ, քինամ յուրան նազիր վեզիրին հետ նստում, մտածում, թա ինչ պիտի անեմ։ Սյուրթա-սյուրթա յուրան հրամաննա յետ յորոնում, տրանա յետնել, պիսպեն ընողին անայել վեր պենարս կանամ, յուրան մարդուցը հվաքմար, մսլհատանում, խլխլքուվն տամ, նոր պատիժ տամ։ Երգիրը ըսկսումա հնդարդվիլը, արյունը պկասմա։ Մինոր էդ թակավերը շորերը փոխած դյուսյակյամ թատսնա յուրան երգիրումը հինչ կա, հինչ չկա։ Մտանմա մին քանի հվակված մարդու խոստունում, նահանք թա էսա մեր թակավերը միհենք երգիրը կարքին հնդերցրալա, առաջ մին արնախում պենայիլել։